Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու եւ համակիրներ հավաքագրելու պայմանով Տավուշի մարզի մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Դա ինչ կապիկություն անեմ, հավայ հորս, է ուզում եմ ես էլ նեղվեմ, էլի։ Yani ես իրան համոզել եմ, ես հիշում եմ այդ բանը, որ ինքն երեկ է ոտերս ընկե, ինձ է մի ձև գրանցի, ես է փող աշխատեմ, ֆլան ֆստան։ Հորս արա։ Հա, բա ոնց է։ Բա դու այդ որ նրանց տեղավորում ես, նրանց փողն ես։ Ինչ? Որ ում որ տեղավորում ես, փողն ես նրանց։ Արա ես դուրս եմ եկել արդեն այդ օֆիսից, ապա ես նրանց լավը։ Խի։ Ապա փողը ես հորոսավ ռեխու պես այ ախպեր ամեն ամիս ասում են կբրցացնենք, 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 ու չբրցացրին ապեր, հորոսով ես ասի, գնացի Բարգավաճ էլի։ Հա, հա։ Բայց չէ որ հիմի մարդ ես տանում քեզ դրա համար փող են տալիս։ Դե չափ ա դրած, որ ամիսը մի 20 հոգի տանել դեմ, գիր, ու ամիսը 150,000 դրամ։ Հիմի լա մի րոպե, որ ես երկու տեղը գրանցված եմ, չի երևի։ Դե, դու աշխատող չես, ես յանի աշխատում եմ, ես յանի քու պես ենա մարդիկ եմ ճարում, տանում, բանանում։ Պրոստը ոնց երևա որ դա։ Հա։ Հիմի կեմ մեզ բռնեն տան։ Բա երեկ փող չտվին։ Դե տվին, բայց եմ ասում, բայց երբ եմ որ երբ էլ որ ապրի, ասել եմ, կարոչի տուր, ասում էր, մինչև թիվը չտաս, հորս աս փող չեմ տա, դա։ Հա, այսա մի հոգի է իմ կողմից։ Ասի հորս արև տուր։ Մի հոգի իմ կողմից։ Պլանի փողը առանձին կպահես ապեր։ Այդ հարփ ա ձեզ դարձնել։ Հա, արա։ Ծայր Դեպի պետք են ձեռի ձեզ դարձնել։ Ապրես, արա, այ երկու ուղիղն եմ սիրեմ, արա։ 20 մանեթը դոնե կդնես։ Արա, դոշվանն ա զանգում հորս։ Չէ, արա, ինչ 20 մանեթ, հորս արա, մերս։ Այդ գիտես ինձ ձև դեմ խաբսի տա, որ մի հատ 15 պոկ եմ են կողմ դնեմ։ Սա սեմեյնի հաշվարկ ա, է, հորս արա։ Դու ասա, որ մամ ջան, տղեկին աբի շատ բան ունեմ արած։ Պարապես եմ վլոյ հետ մի հատ խոսա, էլի արա, այն քանակ դեմ տա խայտառակ վիճակ ա, հորս արա։ Ինչ բան է կապես դեմը։ Ոնց դու արդեն գինն ասել է իր արա։ Էգ ես քուսախ փողերը փակվել եմ։ Քանակ դեմ տա ոտիս եմ գցե չեմ կարող ապրել։ Այս բանը, այս թազա որդի որ գնացել եմ։ Արա, այս ինչ ձև ես խառնել իրար սաղ, արա։ Չէ, точно սաղ գցած գնեմ, պրոստը, պրոստը արդեն ինչ աշխատել եմ վեր եմ տալի, ջոգի։ Էվի պայման կա, ապե, թե այսօր եկու, էլ вообще երեկ բան ասեն, ջոգի։ Այս թիվը չտամ, որ չենք շարունակեմ, հիմի պուճուրը թիվ, արա, բայց չեմ կարող, մարդ չկա, ապե։ Ինչքան ա որ։ 10 հոգուց դու 5-ը կլես։ Տխուր վիճակ ես։ Ուրեմն 5-ն էլ չկան, всё։ Դե արդեն երեք հա, вообще, բայց դա Դե, բա որ ամսում փողը բա որ վեր եմ տալ, մի 200, 225 վեր է։ Մեր ձևով շտաբները միշտ կա, ինչ ես։ Որը։ Մեր ձևով շտաբները միշտ կա։ Ապեր դե դե չէ, չկան, դե ես դուրս եմ եկել։ Իրոք դուրս ես եկել։ Մեկ էլ բան եմ, ուրիշ եմ, բայց դե չես Չաս չվատացնես, չասես ԲՀԿ ես մտը։ Իհարկե։ Բա ինչ էս դուրս եկա ԲՀԿ, տա ԲՀԿ շատ էի տալի։ Քիչ էր ապե, հա։ ԲՀԿ ինչքան է տալի։ Դե վայ նոր։ Հա։ Արա դե քումա լիշ բը գործը լիշ։ Քաղաքական ուղղվածություն։ Հե մեր։ Ես քեզ ասաղամ։ Հա։ Խի Ես գլի։ Արխային փողովել եմ գալու։ Է բարո։ Հիմա են եկել եմ շտապ։ Հա։ Ես հոր սարև հենց գիտես քուչեքին ես ինչե եմ անում, րոպե մեկ զանգում է չեմ գալիս։ Ասես մեր մոտ են տալի։ Հա։ Հա։ Մեր մոտ են տալի։ Վայ, լավ, մամ, քնում ես։ Հա, հա, հա։ Դեպքի առթիվ հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։